Եվրամիության երկրներում կխնդրեմ դիտեք համապատասխան տվյալները, հղումները, հղումները կա հանուն, այո, հղումները կա։ Այդ բանը, իհարկե խոսքը չի գնում մի տարվա մասին, որտեղ գնում ավելի 50 տարվա մասին, այո, այդ ասում եմ, ինչ թվեր եմ ասում։ Ուրեմն կդիտեք Euronews Frontline Տարգովլիզից մեջ տուշնի տված, լուրջ խնդիր կա Եվրոմիության մեջ, եվ եթե մենք կարծում ենք, բոլոր երկրում, եվ եթե մի վերկեն, հիմա թույլ տվեք ես ընդլոս կարսեմ, եվ եթե մենք կարծում ենք, որ այդպիսի պրոբլեմներ ունեցող երկրներ մեկ են մտահոգվեցին Հայաստանում այդ հարցը լուծելու, ապա խիստ սխալվում ենք, դա հովանավորողների մասին։ Ինչը վերաբերում է բուն օրենքի նախագծի հետ կապված, օրենքը ուղղված է Հայաստանի Հանրապետությունում ստեղծել մեխանիզմ, որը թույլ է տալի սոց աշխատողներին և ցանկացած և ոստիկանության հատուկ ստորաբաժանումներին, որը պետք է ստեղծվեն, ներխուժել ցանկացած առողջ ընտանիք և ստեղծել մեխանիզմներ ցանկացած առողջ ընտանիքից առողջ երեխաներին հեռացնելու համար։ Սա յուվենալ արդարադատության մի վերկն է, սա յուվենալ արդարադատության մայր օրենքն է, սոցիալական յուղենալ արդարություն, ոչ թե քրեական, որտեղ կա յուղենալ մեզ սուդա պրայզոստը, լենի Սարուշեննալ էտ, նիղթան միչ այլ։ Եվ այլ են խոսեք Հայաստանի Հանրապետությունը։ Զարա ջան, խնդրում եմ, թույլ տվեք ես խոսքը ավարտեմ։ Հայրեն խոսեք։ Սա սոցիալական յուղենալ արդարադատության նորոգությունն է, որտեղ հատկապես եվրոպական երկրներում խիստ տարածված է այդ երևույթը և նորմալ ընտանիքներից ցանկացած դաստիարակության միջոց կիրառելու պատճառով երեխային հեռացնում են, հետագայում որթեգրում են։ Այս օրենքը ուղղված չի լուծել ընտանեկան բռնության խնդիրը, ինչու, որտեղ ընտանեկան բռնությունը դա հիվանդություն է համաշխարհային, որը ունի սկզբնապատճառ, սկզբնապատճառը հիվանդ տեղեկատվական մթնոլորտ է, բռնության քարոշչությունն է, վատ կրթական համակարգն է և այլն և այլն։ Այս օրենքը աշխատում է հետևանքների հետ։ Ընդ որում, ֆինանսական տեսանկյունից այս օրենքը թույլ է տալի մասնակցել զանազան հասարակական գրանտակեր կազմակերպություններին այս հարցում և միջազգային կազմակերպություններին, և եթե բռնությունը պակասի, ապա համապատասխանել ֆինանսավորում չի լինի։ Դա տարբերվում է ոստիկանության ֆինանսավորից, որտեղ ՀՀ քաղաքացին է, ֆինանսավորում։ Այստեղ ինչքան շատ բռնություն, այդքան շատ գրանտ, այսինքն համակարգը այնպես է գրված օրենքում, որ շահագրգռված չի սկզբնապատճառը լուծելու։ Հիմա ես ասեմ ինչպես է բուն օրենքը գործում իրավական տեսանկյունից, որպեսզի այդ սպեկուլյացիաները, որ նա երեխաների հետ կապ չունի, դադարեն։ Օրենքը դա համակարգ է, որը ներառում է 3 մաս։ Դա Ստամբուլյան կոնվենցիայի, Ստամբուլյան կոնվենցիայի ներառություն, այսպես կոչված բռնության մասին օրենքի և ընտանեկան օրենսգրքի փոփոխությունների փաթեթն է։ Մասնավորապես ընտանեկան օրենսգրքում առաջարկությունները դաստիարակություն բառը փոխել իրավունք և շահ բառերով, որի կարգավիճակը այս պահին պարզ չի, ինչպես նաև Ստամբուլյան կոնվենցիայի դրույթները, որոնք վերաբերվում են սեռական փոքրամասնությունների շահերի ևս պաշտպանության, չնայած ինչ կապ ունի երեխաների հետ, ես էլ լավ չեմ հասկանում, ճիշտ ասած։ Մյուսը, մենք կանդրադառնանք, իմ մոտ բուն օրինակը ռուսերեն է, քանի որ տպվել է Պասեի կայքում։ Որտեղ ձեր հովանավորներն են։ Ուրեմն հովանավորողները կապ չունեն, սա Եվրոպա Պասեի կայքից է։ Պարլամենտի ասամբլեա Սովետի Եվրոպի опубликовали резолюцию о необходимости усилить законодательную базу защиты прав детей при решении вопроса о незаконном изъятии семьи. Ստեղ Եվրոխորհուրդը համապատասխան ճանաչել է այս խնդիրը եվրոպական երկրներում, որ այս օրենքների հիման վրա ստեղծվել է մեխանիզմ անօրինական երեխաներին հեռացնելու։ Այդ որոշումը հրապարակվել է ապրիլի 24-ին 2015 թվականի մեր կայքում հանուն ԵՄ կայքում հղումը դրա համապատասխան կա։ Ինչ գումարով եք այդ հանուն ԵՄ կայքում հղումը։ Մի վերկան։ Չէ, դա Արգելի Զարա ջան, թող քույր տվեք ես պարտան, ես շատ հարգում եմ։ Ուրեմն ընտանեկան բռնության օրենքը կարդում եմ, սահմանում է մեխանիզմներ ցանկացած ընտանիք ներխուժելու և սեց աշխատողի կամավոր տրամաբանությամբ հոգեբանական կամ տնտեսական բռնությունը առկայությունը ֆիքսելու, հոգեբանական բռնության զոհի ժամանակավորապես ապաստարան տեղափոխելու իրավասություն են ստանում հատուկ պետական ստորաբաժանումներ, և եթե խոսքը գնում է երեխայի մասին, ապա դա կարող է արվել ծնողի կամքին հակառակ սոց աշխատողի որոշմամբ։ Երեխային վերջնական օտարում ընտանիքներից կարգավորվելու է փոփոխված ընտանեկան օրենսգրքով, որտեղ դաստիարակություն բառը
փոխելու է իրավունք եւ շահ հասկացություններով։ Ստամբուլյան կոնվենցիան այս ամենում ուղղված է ֆիքսել երեխայի իրավունքներին վերաբերող նորմատիվ բազա։ Սա մեկ, հիմա բուն հոդվածների հետ կապված։